1991 թվականի օգոստոսյան այս օրերին, ահա այստեղ ռուսական սպիտակ տան մոտ էր որոշվում ժամանակի խոշոր կայսրություններից մեկի խորհրդային միության հետագա ճակատագիրը։ Չնայած ԳԿՉՊ-ի կողմից հայտարարված արտակարգ իրավիճակին և քաղաքում զորքի առկայությանը, այստեղ էին հավաքվել վերակառուցման ազատությունը ճաշակած մարդիկ, ովքեր համաձայն չէին ԳԿՉՊ-ի ստեղծման և հին կարգերը վերականգնելու հետ։ Նրանց հույսը Ռուսաստանի ժողովրդավարական տրամադրություններով ղեկավարություն էր։ Հենց այստեղ էր տանկերի վրա Բորիս Ելցինը հրապարակեց ԳԿՉՊ-ին չենթարկվելու իր հայտի հրամանագիրը։ Այդ օրերի մեջ էր նաև քաղաքացիական պատերազմի վտանգը։ Օգոստոսյան այդ մի քանի օրը ոչ միայն որոշում էին խորհրդային երկրի ժողովրդների ճակատագիրը, այլև կանխորոշելու էին նոր աշխարհակարգը։ Սպիտակ տանը հարող տարածքում այդ օրը հավաքվել էին շուրջ 60 000 կամավորականներ, որոնք դուրս են եկել պաշտպանելու իրենց երկրի ապագան որոշելու իրավունքը։ Գնդապետ, ռազմական ակադեմիայի դասախոս Անատոլի Սիգանոկը, որն այդ օրերին Սպիտակ տան պաշտպանության շտաբի անդամներից էր, պատմում է, թե ինչու ընտրեց բարիկադները։ Այդ օրը տուն եկա և կինս ասաց, որ զանգել ու ինձ կանչել են ակադեմիա, որովհետև բանակում մարտական պատրաստվածության վիճակ է հայտարարվել։ Հարց առաջացավ, կամ գնալ ակադեմիա և պաշտպանվել հայտնի չէ ումից, կամ էլ գնալ բարիկադներ, և ես ընտրեցի բարիկադները։ Ռազմական փորձագետ արխիվային նյութերի հիման վրա օրերս այդ թեմայով հրատարակել է ուսումնասիրություն, որում զորքերի տեղաշարժի ու տեղադրության օրինակով ցույց է տալիս, որ ԳԿՉՊ-ի գործողությունները ձևական բնույթ չէին կրում, ու բացատրում է, թե այնուամենայնիվ ինչու չտրվեց Սպիտակ տան վրա գրոհելու կրակ հրամանը։ Ալֆա ի թե ժամը 260 ՎՍԿ-ը մինչ այդ բանակն ու Ալֆան ունեին Վիլնյուսի և Բաքվի փորձը, երբ բանակը գործել էր բանավոր հրամանով։ Այս անգամ Ալֆան պահանջեց գրոհի գրավոր հրաման։ Երկրորդ պահն այն է, որ նշանակված գրոհի գիշերը տեղացած հորդարատ անձրևը խանգարեց Սպիտակ տան մոտ ուղղաթիրային դեսանտի իջեցմանը։ Իսկ ամենահետաքրքիրն այն է, որ ԳԿՉՊ-ի ղեկավարության համար անսպասելի էր ժողովրդական պաշտպանությունն ու կենդանի հսկայական շղթան Սպիտակ տան շուրջ։ Եվ վերջապես տեղի ունեցավ Ելցինի դիմումը բանակին, որը շատ մեծ ազդեցություն ունեցավ և շատ զինվորական ստորաբաժանումներ անցան Սպիտակ տան պաշտպանների կողմը։ Հոգեվարքի մեջ գտնվող կայսրությունը չփրկվեց, ոչ Գարբաչովի կողմից առաջարկված մյութենական նոր պայմանագրով, ոչ էլ ԳԿՉՊ-ի ձեռնարկած կտրուկ միջոցառումներով։ ԳԿՉՊ-ի անդամները պետական հեղաշրջման մեղադրանքով ձերբակալվեցին, դրանով ավարտվեց նաև կենտրոն մյութենական հանրապետություններ հակադրությունը։ Օգոստոս-նոյեմբեր ամիսների ընթացքում խորհրդային հանրապետությունները մեկը մյուսի հետևից հրճակեցին իրենց անկախությունը։ ԳԿՉՊ-ի տապալումից հետո Մոսկվայի ուժային աջակցությունից զրկվեց Ադրբեջանը։ Դրա հետևանքը եղավ այն, որ օրեր անց սեպտեմբերի 2-ին Ստեփանակերտում հրճակվեց Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը։ Սուսանա Հովանիսյան, Արթուր Հախինյան, Մոսկվայից, Երկիրն այսօրի համար։